Zed kırtılısa, yes, sen, edi konuşmam ekran. Şuna kalırsın. Hatmadan da ataran, mek, yes evin korusun kevlerim edi konuşumları kaydetmek, mek kırtılım ek datanı, nah kırlantma harakta dersine, Hayastani Harapetության Azgayın Jorobi Patriyanlıkları İraşkabülüsünleri, bu vazgeç, hetevel bovandakության, bolore dinlatan, dimum, որպես ՀԿԴ 0209 ֆոտորակ 01-01 ֆոտորակ 23 քրական գործողարկ իրականացնող մարմին հայտնում եմ ձեզ, որ ուտեր երաշխավոր կանվաստենի հեղինակության պապահովելու մեղադրել Արմեն Գերմրթի Աշոցյանի կողմից քրական վարույթին չխոչընդոտելու, այդ թվում ապացուցման գործընթացին ապօրինի չմիջամտելու, ինչպես նաև իր պարտականությունների պատշաճ կատարելու։ Այս բովանդակության միջնորդները դիմումներ են հասցեագրվել գործնականում, կարող եմ ասել, որ բոլոր ապահովողների կողմից, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ հարգելի պատճառներով որոշ ապահովողներ բացակայում են Հայաստանի Հանրապետությունում չլինելու կամ այլ հարգելի պատճառներով, եւ նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախորդ անգամ քաղաքի արձի քննարկման ժամանակ դատարանը հստակ դիրքորոշում հայտնեց, որ բացակա անձանց վարագայում հեռակապի միջոցով օրենքի մեկնաբանությունը այնպեսին է տեսնում, որ դա թույլատրելի չէ, միանգամից ես կներկայացնեմ այն պատգամավորների միջնորդությունները բացողներ ու ուրիշների, որոնք որ ներկայ են դատական դիստերի դահլիճում կամ դատարանի շենքի մոտ։ Պատգամավոր Էլինար Վարդանյան, պատգամավոր Թագուհի Թովմասյան, պատգամավոր Լիլիթ Գալստյան, պատգամավոր Արմեն Խուստանյան, պատգամավոր Լևոն Քոչարյան, պատգամավոր Աննա Մկրտչյան, պատգամավոր Արման Ղազարյան, Արթուր Խաչատրյան, Իրինա Գասպարյան, Տիգրան Աբրահամյան, Արմենուհի Գյուրերյան, Աննա Գրիգորյան, Ագնեսա Խամոյան, Աշոտ Սիմոնյան, Արծիկ Մինասյան, Տարոն Մարկանյան, Մհեր Սահակյան, Գևան Մանուկյան, Արփինե Վարդանյան, Մարտուն Գրիգորյան, Քրիստինե Վարդանյան, Ասպրան Կրպեյան, Սեյրան Կողոնյան, խմբակցության ղեկավար, Հայաստան խմբակցության, Արեքնաս Մանուկյան, Մհեր Մելքոնյան, Աղվան Վարդանյան, ձեզ քաշայտնի դեպ մի քանի պատգամավորներ, նաև ախտում էին միջնորդություններ ներկայացնում, երաշխավորներ, Գևամ Նազարյան, Արմեն Գևորքյան և Գարմիկ Դանելը, 25 միջնորդություն, եթե բավականական տվյալները։ Հա, այն ներողություն է, այն ես ներողություն եմ կտրում, կլորացրեցի, 30, ինձ վերջերա միտովել։ Կրկնեմ, գործնականում բոլոր պատկանորդներն պատասխանատվություն այդնել երաշխավոր հանդես գալ, բայց այստեղ կրկնում են նրանցից 30-ը, մի քանիսը հայտերի պատճառով բացակայում են, դատարանի խնդրում են նախ լսել երաշխավորներին, հետո մենք մեր դիրքորոշումը ներկայացնենք, եթե դատարանը հարմար կգտնի։